ռադիոհայի եթերում Եվրալուրն է։ Ես Գալիբ Սեղանդիլյանն եմ։ Այս ծրագիրն իրականացվում է ռադիոհայ ռադիոկայանի կողմից Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ֆինանսավորմամբ։ Այսօրվա թողարկման ընթացքում կխոսենք Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացվող Եվրամիությունը Շիրակի մարզի համար նոր աշխատատեղեր շնորհիվ բուրդի արտադրության և առավել մանրամասն արդեն կայացած արևածորդ ՊՄԴ-ների մրցունակության բարձրացում, կայուն նորարարական տեխնոլոգիաների խթանման և լայն օգտագործման միջոցով ծրագրերի մասին։ Հուլիսի 19-ին կկայանա Ամասիայի բրդի գործարանի բացման պաշտոնական արարողությունը։ Այն ստեղծվել է Եվրամիությունը Շիրակի մարզի համար նոր աշխատատեղեր շնորհիվ բրդի արտադրության ծրագրի շրջանակում։ Այժմյան գործարանի տարածքում գտնվում էր կինոյի նախկին շենքը, որը չէր օգտագործվում։ Ծրագրի նպատակն է նպաստել Շիրակի մարզում զբաղվածության և տնտեսական մրցակցության աճին։ Այն իրականացվում է Եվրամիության համաֆինանսավորմամբ և մարդը կարիքի մեջ հասարակական կազմակերպության կանանց զարգացման ռեսուրս կենտրոնի Շիրակի առևտրարդյունաբերական պալատի և Ամասիայի համայնքապետարանի կողմից։ Բրդի վերամշակման գործարանը աշխատանքով կապահովի ոչ միայն Ամասիայի, այլև հարակից համայնքների բնակիչներին։ Հունիսի 18-ին Եվրամիության կայուն էներգիայի շաբաթ 2019-ը նախաձեռնության Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացվող արևածորդ ՊՄԴ-ների մրցունակության բարձրացում կայուն նորարարական տեխնոլոգիաների խթանման և լայն օգտագործման միջոցով տարածաշրջանային զարգացման պիլոտային ծրագրի շրջանակում կայացավ 1 մեգավատ հզորությամբ արևային ֆոտովոլտային էլեկտրակայանի հիմնարկեցի արարողությունը։ Միջոցառմանը ներկա են Եվրամիության դեսպան Պյոտր Սպիտալսկին և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը։ Դեսպան Սպիտալսկին իր խոսքում ընդգծեց, որ այս ծրագիրը տարածաշրջանային զարգացման պիլոտային ծրագրի շրջանակում ամենակարևորներից մեկն է, որի նպատակը տարածաշրջանային զարգացումն է։ Մեկնարկել է 2016 թվականին։ Դեսպանը նշեց, որ Եվրամիությունը մեծ ներդրումներ է կատարում Հայաստանի էներգետիկ ոլորտում, հատկապես խթանելով էներգետիկ արդյունավետությունը և անկախությունը։ Նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը փաստեց, որ էներգախնայողության այլընտրանքային էներգիայի ոլորտում մի շարք ծրագրեր են իրականացվում Եվրամիության աջակցությամբ, և այս նոր մշակույթը տարածվում է ամբողջ հանրապետությունում։ Հայաստանում Եվրոպական միության առաջնահերթություններից մեկն է էներգետիկ արդյունավետությունը և կանաչ էներգիան։ Այն հանդիսանում է տնտեսության աջակցելու առավել արդյունավետ գործիքներից մեկը, որը զուգահեռ նպաստում է կլիմայի փոփոխության դեմ գլոբալ պայքարին։ Ռադիոհայ ռադիոկայանի եթերում Եվրալուրն էր։ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության գործունեությունից իրազեկվելու համար նաև առաջարկում ենք այցելել նրանց պաշտոնական կայք կամ Facebook-ում գտնել և հավանել European Union in Armenia Edge-ը, որը Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության պաշտոնական Edge-ն է և ուշտապես թարմացվում է։ Մեր եթերներին կարող եք հետևել ամենաշխատանքային նոր ժամը 8:30-ից։ Եվրալուրը հեռարձակվում է FM 104 և 1 հաճախականությամբ մեր պաշտոնական radiohay.am կայքում և Radiohay ցանցի YouTube-յան ալիքում։ Մաղթում ենք ձեզ հաճելի օր, իսկ մենք եթերում կլինենք վաղը նույն ժամին։